Հայաստանում անցկացված մի շարք սոցիոլոգիական հետազոտությունների համաձայն, երիտասարդների մեծամասնությունը չի հետաքրքրվում քաղաքականությամբ։ Պարզելու համար, արդյոք դա իրականում այդպես է և ինչով է պայմանավորված երիտասարդների քաղաքական պասիվությունը, անցկացրինք սոցիալական հարցում։ Դուք քաղաքականությամբ հետաքրքրվում եք։ Քիչ։ Իսկ կա կարծիք, որ Հայաստանում երիտասարդները քաղաքականությամբ շատ չեն հետաքրքրվում։ Ինչ եք կարծում, ինչու է դա այդպես։ Չեմ կարծում, որովհետև ամեն դեպքում շրջապատում է քաղաքականությունը մեզ։ Ամեն դեպքում կարծում եք, երիտասարդները հետաքրքրված են։ Չնչին։ Սոցցանցային մակարդակով։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ ոնց որ դա միայն սահմանափակված սոցցանցերի մակարդակով, ոնց ավելի ակտիվ չեն։ Որովհետև մեդիան հիմնականում տարբերվում է, տարբեր կարծիքներ են հայտնում, տարբեր սոցկայքեր, տարբեր մեդիաներ, դրա համար ճշտության պատճառով հիմնականում թյուր տեղեկատվությունն է հարցը։ Դուք քաղաքականությամբ հետաքրքրված եք։ Այո։ Բայց ոնց որ կարծիք կա Հայաստանում, որ ընդհանուր երիտասարդները քաղաքականությամբ այնքան էլ չեն հետաքրքրվում։ Ըստ ձեզ դրա պատճառը ո՞րն է։ Իրականում կարծում եմ, դա պարզապես տարածված խոսույթներ են, որոնք ինքնին հանդիսանում են երիտասարդների համար խոչընդոտ քաղաքականությամբ զբաղվելու, սակայն կարող եմ հստակ նշել իմ քաղաքականությամբ զբաղվելու պատճառները, որովհետև ինքս ուսանում եմ տվյալ ոլորտում, ինչպես նաև հետաքրքրված եմ իմ ապագայով, այդ իսկ պատճառով անհրաժեշտություն եմ համարում զբաղվել քաղաքականությամբ։ Իսկ այն երիտասարդներին, ովքեր անտարբեր են, ոնց որ ինչ կոչ կանեք, էլի։ Պարզապես բոլորին խորհուրդ եմ տալիս հետաքրքրվել մեր ապագայով, քանի որ քաղաքականությամբ զբաղվելը չի նշանակում միայն աշխարհում տիրող նորություններն իմանալ, այլ հետաքրքրվել մեր ապագայով, ինչպես նաև իմանալ մեր սպասվելիքը գոնե մեր պատկերացումների և գիտելիքների սահմանում։ Դուք հետաքրքրվում եք քաղաքականությամբ։ Չէ, քաղաքականությունից հեռու մարդ եմ ես, կներեք։ Իսկ ըստ ձեզ Հայաստանում ինչու երիտասարդները չեն հետաքրքրվում քաղաքականությամբ։ Որովհետև քաղաքականությունը նենց դաս չի, որ պիտի մտնեն։ Դուք հետաքրքրվում եք քաղաքականությամբ։ Չէի ասի այդքան։ Իսկ ի՞նչն է պատճառը, ըստ ձեզ, որ Հայաստանում երիտասարդները չեն հետաքրքրվում քաղաքականությամբ։ Ինձ թվում է քաղաքականության վիճակն է պատճառը հիմնական։ Ոնց որ մի քիչ կբացեք, ինչ նկատի ունեք, էլի վիճակ ասելու պես։ Ցավալի վիճակը, կասեի։ Նայած երիտասարդությունը հիմնականում հետաքրքրում է այն, ինչ քաղաքականության մեջ նորություններ ա լինում։